Սվերջերս մեր տունը գյուրեր ունեինք, մեր քույրերից մեկը ասեց, որ Վարդան եղբայր, դու ինչ քար ուզում ես, համարյա բան չեմ հասկանում, եւ ասեց, որ վերջի երեի մեկ կամ երկու քար ուզեմ հասկացել, ինչ որ դու քար ուզել ես, եւ ես տեսա, որ այո, մենք պետք է քար ուզելուց աշխատենք շատ պարզ, պարզ խոսենք, որպեսի պատգամը տեղ հասնի, որովհետև ես տեսել եմ նաև, որ մարդը լրիվ ուրիշ բան է քար ուզում, վերապատմողը լրիվ ուրիշ բան է հասկանում և քար ուզում, չգիտեմ ինչի է սենց, ասում են մարդ ինչ ուզում է լսի են է լսում, մի գուցե այսպես է, բայց կաշխատենք այնպես խոսալ, որ հասկանալի լինի. Մենք սահմանափակ մարդիկ ենք, Աստված անսահմանափակ հավիտենականության Տեր և Տիրական նա Հայրն է, մենք սահմանափակված ենք մեր ուղեղի ընկալումներով, հետո մեր ուղեղը ինչ որ ընկալում է մեր լեզուն, այդքան զարգացած չի լինում շատ հաճախ, որ մեր հասկացածը կարողանանք այնպես ասել, ոնց որ մենք ենք հասկանում, շատ հաճախ մեր դաստիարակությունը, մեր կրթությունը, մեր սոցիալական վիճակը և այլ, այսպես բոլոր բաները ազդում են մեր վրա, մեր խոսքի վրա, մեր ընկալունակության վրա, բայց Աստծո պատգամը շատ պարզ է և ամեն ձևի մարդ կարող է ընդունի Աստծո ճշմարտությունները, որովհետև սրանք հիմնականում հավատքով ընդունվելու բաներ են, շատ հասկանալու և այսպես ուղեղին զորտալու բաներ չեն, ինչ էլ որ մարդը չի հասկանում, Աստված Սուրբ Հոգիով հայտնություն է տալիս և բացատրում է, դրա համար այս քրիստոնեության մեջ այս բանը լավ է։ Եվ հետո տեսնում ենք, որ դատաստանի ժամանակ Աստված երբեք ոչ մեկին չի դատում, որ այս բանը ճիշտ ես հասկացել, թե սխալ, այլ Աստված դատելու է մեզ ըստ մեր ապրած կյանքի, ըստ մեր հասկացածը կիրառելու և այլը։ Բայց որ տարբեր են մարդկանց հասկացողությունները, սա փաստ է, դրա համար ենք մենք գալիս այստեղ Սուրբ Գիրքը կարդում, մեր ավակ եղբայրների քույրերի հետ զրուցում ենք, որպեսզի այդ սխալները ուղղի, մենք մեկս մյուսին պետք է ուղղելով, մեկս մյուսին այսպես, եթե կարելի ասել, կրթելով, պիտի ճշմարտությունը ավելի լավ հասկանանք։ Որպեսզի այսպես դատարկ խոսքեր չընցենք, ձեզ մեկ երկու շատ պարզ օրինակ բերեմ, կտեսնենք, որ այսպես է։ Օրինակ, ամուսինը կնոջը ասում է, ես քեզ սիրում եմ, կինը ասում է, չէ, դու ինչ չես սիրում։ Ամուսինը, երբ որ ասում է, ես քեզ սիրում եմ, ենթադրենք, ինքը մտքում ասում է, որ ես քեզ չեմ դավաճանում, ուրեմն ես քեզ սիրում եմ, ինքը սիրո մեջ ես հասկանում, կինն էլ ասում է, չէ, դու ինչ չես սիրում, նկատի ունենալով, որ ասենք տան մեջ իրան չի օգնում գործարանից, այսինքն սեր բառ ասելով մեկը լրի ուրիշ բան հասկանում է, մեկը լրի ուրիշ բան, և ամեն բառ այսպես է, մենք ասում ենք Հիսուսին, ես քեզ սիրում եմ, Հիսուսը ասում է, չէ, դու ինչ չես սիրում, ասում ենք ինչի, որտեղ մենք սեր հասկանում ենք ուրիշ բան, Հիսուսն էլ ասում է, ինձ սիրողը իմ պատվիրանները պիտի պահի։ Մենք Հիսուսին պատվիրանները չենք պահում, բայց մենք անկեղծ մտածում ենք, որ մենք Հիսուսին սիրում ենք, միջդեռ այդպես չի։ Աստված ասում է, որ ինձ սիրողը իմ պատվիրանները պիտի պահի։ Եվ այսպես հնարավոր է, որ քրիստոնյան սխալ գաղափարներ ունենա։ Միշտ մեր գաղափարները շատ հաճախ սխալ են լինում, բայց Աստված ժամանակի ընթացքում մեր եղբայրների քույրերի իր Սուրբ Հոգու միջոցով ուղում է։ Այսօր ուզում եմ ապաշխարության մասին խոսամ, որպեսզի տեսնենք ինչ է ճշմարիտ ապաշխարությունը, բայց մինչև այդ մի պատմություն կպատմեմ Միշնադարյան եկեղեցու դեպքերից մի հետաքրքիր բան էր, ես վերջերս կարդացի, ուզեմ հետի կիսեմ ձեզ հետ, որպեսզի տեսնեք, որ լինում է, որ նույնիսկ անկեղծ հավատացյալ մարդը կարող է սխալվի։ Մի քանի է լինում, որ սրբակենցաղ կյանք ա ունենում, այսպես շատ սուրբ մի կյանք ա ապրում, այդ իր ժամանակահատվածում, այդ միջնադարում, մի հետաքրքիր այսպես աղանդավորական հոսանք ա առաջանում, և այդ հոսանքը այնպես պապուլյարնի ոնց, այսպես, այո, հանրաճանաչ այսպես շատ տարածում ա գտնում, և այս քանն կամաց-կամաց սկսում ա հետաքրքրվել այս աղանդավորական գաղափարներով, ու կամաց-կամաց համակրում ա այս գաղափարին։ Ինքը սրբակենցաղ մարդ ա լինում, բայց ուսումով մի քիչ թերի ա լինում, և այդքան լավ չի հասկանում Սուրբ Գրքի ճշմարտությունները։ Իր մոտ մի սարկավագ ա ծառայելիս լինում, որը շատ ուսյալ մարդ ա լինում, շատ մեծ ուսումի տեր ա լինում, բան, այսպես համբերում ա ինչ-որ երկար ժամանակ, վերջում մի օր ասում ա, տեր այդ, գիտես, որ դու հերետիկոս ես, ես տեր այդ ասում ա, ես ոնց եմ հերետիկոս, որ ամեն պատարագի ժամանակ խորան, երբ որ բարձանում եմ ծառայելու, երկու հրեշտակ գալիս են, և
պատարակի ժամանակ ինձ սպասարկում են, օգնում են ինձ, բայց քանի որ ինքը խոնար մարդալին, ասում եմ, դե լավ, ես էլ հեշտակներին կհարցնեմ, որտեղ սարկավակը բացատրում է, որ եկեղեցու դավանությունը այսպես է, դու ուրիշ ձևով ես մտածում. Եվ պատարակի ժամանակ հեշտակները գալիս են, երկու հեշտակներ, ասում եմ, իմ սարկավակը ինձ ասում է, որ ես հերետիկոս եմ, հեշտակներն ասում են, հա, դու հերետիկոս ես, ասում եմ, ո՞նց կլինի, որ այսքան ժամանակ եկել եք, ինձ չեք պատմել, ասում եմ, մենք աստծուն խնդրեցին, որ քեզ ասենք քո սխալները, ինքը թույլ չտվեց, ասեց, ոչ, այդ սարկավակը դի ճշմարիտ ծեր սովորի, ես դրա համար ձեզ թույլ չեմ տալի, սպասեք, ինքը այդ իր գիտուն սարկավակը գիտելիք ունի, բայց ծեր չունի, թող ուրեմն իր սերը արտահայտվի այդպես, որ իրան բանանի, ուրեմն ճշմարտությունը հայտնի. Այսինքն եկեղեցին ընդունում է, որ մենք հնարավոր է, որ մենք սխալվենք, մեր ուղեղը, մեր միտքը բանանի, բայց եկեղեցին միշտ սովորեցնում է վարդապետությունը և եկեղեցին ուզում է, որ մենք մեր կյանքը ուրեմն դասավորենք ճշմարտապես. Այս պատմությունը պատմեցի և միանգամից անցնեմ ուրեմն բուն նյութին. Երբ որ դուք սխալվեք, մի վախեցեք, հապա միշտ ապաշխարություն կա, մեղագալ կա և Աստծուն դառնալ կա, որ և Աստված մեր մտքերը կլուսավորի իր սքանչելի լույսով։ Ես ուզում եմ ձեզ մի քանի հարց տամ, որ դուք ձեր մտքի մեջ մտածեք, հնարավոր է արդյոք, որ մարդը զղջա, բայց չապաշխարի, հնարավոր է արդյոք, որ մարդը փոշմանի, բայց չապաշխարի, հնարավոր է արդյոք, որ մարդը դարդանի ցավ քաշի իր մեղքի համար ու չապաշխարի, հնարավոր է արդյոք, որ մարդը նույնիսկ խոստովանի իր մեղքերը, բայց չապաշխարի, այո, հնարավոր են այս բոլոր բաները, հիմա կարդանք Սուրբ Գրքից, կտեսնենք, թե ոնց է սա լինում։ Շատ բաներ կա, հատվածներ կա, պատմություններ կա Սուրբ Գրքից, ես երկու կամ երեք բան կկարդամ, տեսնենք ինչքան ժամանակը կհերիքի։ Առաջի դեպքը, որ ուզում եմ ձեզ հիշեցնել, Երիքովի գրավումից հետո, երբ որ Իսրայելը գրավեց Երիքովը, գնացին մի փոքր քաղաք կար Գայի անունով, և այս քաղաքում քաղաքը չկարողացան գրավել, ավելի փոքր էր, ավելի քիչ էր բնակչությունը, բայց սրանք Իսրայելը կոտորվեց այս քաղաքի ուրեմն ժողովրդի կողմից, և Հեսուն լաց լինելով Աստծո առաջ կանգնեց և խնդրեց, ասեց, Տեր Աստված, ինչպես եղավ, որ մենք ուրեմն պարտվեցինք, և Տեր Աստված ասում է, ոտքի վրա ելիր, ինչու համար այդպես երեսի վրա ընկել ես, Իսրայելը մեղք կործեց, և իմ հրամայած ուխտս զանց արին, քարզի նզովածեն արին ու գողություն արին, և սուտ խոսեցին, և իրենց կարասիներու մեջ դրին, ուրեմն Տեր Աստված ասել է, որ Երիքովը գրավելուց ոչ մի բան չվեցնեք, ոչ մի բան, որովհետև Երիքովը անեցքի տակ էր, Երիքովի մեջ ինչ որ կար անեցքի տակ էր, նզովքի տակ էր, և ասում է, նզովածը չբերեք ձեր, ուրեմն Իսրայելի մեջ չմտնի, և տեսնում ենք, որ Տեր Աստված ասում է, որ Իսրայելի մեջ տենց մարդ կար, որ նզովածից վերցրել է, և Հեսուն հաջորդ օրը հայտարարություն անում, ասում է, ժողովրդը թող սրբվի, հիմա կանգնենք, և պետք է վիճակ գցենք, և վիճակով բռնենք, թե ով է այս մեղքը գործել, վիճակ են գցում, վիճակը գալիս կանգնում է Հուդայի ցեղի վրա, հետո Հուդայի ցեղից մեկ ուրիշի վրա, մի խոսքով, այսպես գալիս կանգնում է մեկ մարդու վրա, որի անունը Ակար էր, և այս Ակարը կանչում է Հեսուն և ասում է, այն ատեն Հեսու Ակարին ասեց, որդիս, հիմա Իսրայելի Տեր Աստծուն փառք տուր, և քո մեղքը տանոր խոստովան է, և քո հրածը հիմա ինձ հայտն է, ինձի մի թաքցնի։ Ակար պատասխան տվեց Հեսուին և ասեց, իրավ ցնե, ես Իսրայելի Տեր Աստծով դեմ մեղք գործեցի, ահա հրածս, այսինքն ավարի մեջ աղվոր գործված Բաբելոնի վերարկու տեսա, 200 սիկը արծաթ և 50 սիկի ծանրության ոսկի լեզու տեսա, և ցանկանալով վերցրեցի նրանք և իմ վրանի մեջ հողի տակ պահված են, և արծաթը նրա տակն է։ Հեսուն ուղարկում է մարդիկ, որոնք գնում են այս բոլոր բաները բերում են, և վերջն հայտակշքիր, որ ասում է, Հեսուն նրան հանում են մի ձոր, որ ակովրի ձոր է կոչում, և Հեսուն հրամայում է նրան ասելով, ինչու համար դու մեզ նեղեցիր, Տեր այսօր քեզ պիտի նեղե, ուստի բոլոր Իսրայելը նրանք քարգոցելուց հետո կրակով այրեցին, իրան, իր կնոջը, երեխաներին, անասուններին, բոլոր, որովհետև նզովված էր, և ասում է, այսպիսով տիրոջ սաստիկ բարկությունը դադարեցավ, այդ պատճառով այն ձորը ակովրի ձոր կոչվեցավ, որ նշանակում է նեղություն կամ խռովություն։
Այս պատմությունը շատ խորն է, բայց ես ուղղակի ապաշխարության հետ կապված մի բան եմ ուզում միասին տեսնենք։ Չէ՞ որ մարդը խոստովանեց, տեսեք, ասում է, իրավ ես արդյոք եմ մեղք գործեցի, եւ արդեն էլ պատմում եմ անել երկար բարակ, եւ պատմում եմ ինչու ես մեղքը գործեց, խոստովանվեց, բայց ինչու չներվեց, որտեղ չապաշխարեց, խոստով, տեսեք ինչ պատմությունը այսպես է, որ երբ որ նզովքից ինքը վերցրեց, Աստծո խոսքը չկատարեց, եւ դրա պատճառով Իսրայելը կոտորվեց, ինքը չխոստովանեց իր մեղքը, չապաշխարեց եւ չասեց այդ օրվա եկեղեցում կամ Իսրայելի Աստծո ժողովրդի, որ իմ մեղքի պատճառով եղավ, հետո ասացին, որ բան ենք անելու, վիճակ ենք գցելու, դրա ժամանակ էլ ինքը չապաշխարեց, վիճակը գցեցին, եկավ, տեսեք Աստված հատուկ հեսույն չի ասում, ով ամեղք գործե, ասում վիճակ գցի, իմանաս, միշտ ժամանակ է տալիս Աստված ապաշխարելու մեղավորին, վիճակ գցեցին, Հուդայից հեղը բռնեց, հետո այս ազգատոմը բռնեց, ազգատոմից Իրանստունը բռնվեց, եւ այլ, այսինքն մինչև վերջի վայրկյանում արդյո չէր ապաշխարում, մտածում ես կարող է փստա էլի, ինքը անկեղծ ծխճում չուներ իր սրտի մեջ, բայց չէ փստաց, բռնվեց, բռնվելու ժամանակ նոր խոստովանում է, բռնվելու ժամանակ նոր խոստովանում է, հա սենց է մար, հա արդեն բռնվել բրծել է, այսինքն ապաշխարություն չկար, երբ որ բռնվում ես, ուզած չուզած, ապա որ դնում ես ճշմարտությունը բացվել է, խոստովանում ես, բայց դա ապաշխարություն չի, եւ Աստված սրտին է նայում, ոչ թե խոսքերին, դրա համար Աստված հրամայեց, որպեսզի իրան ոչնչացնեն, թե իրան, թե իր ամբողջ ընտանիքը, որտեղ ամբողջ նզովվածը, այսպես Իսրայելի հոգևոր պատերազմի մեջ ինքը թշնամու սատանայի կողմ անցավ եւ չապաշխարեց, եւ ապաշխարության ժամանակ չգտավ, տեսեք, ուրեմն հնարավոր է, որ մարդը խոստովանի, բայց չապաշխարի, որտեղ ապաշխարությունը խոստովանություն իրա մեջ առնում է, բայց միայն խոստովանությունը չի, ապաշխարությունը հիմնական բանը կյանքը փոխելն է, այո, զղջանն է, եւ այդ գիտության մասին, որ խոսում էինք, մեր գիտությունը պետք է կյանք փոխող գիտություն լինի, ոչ թե ուղղակի մենք պետք է իմանանք ինչ-որ բաներ, ինչ որ մենք գիտենք, այդ գիտությունը պետք է մեր կյանքերը փոխի, այս մարդը գիտեր, որ նզովքա վերցնում, այդ գիտությունը գիտեր, բոլոր Իսրայելին քարոզվել էր այս բանը, բայց ինքը վերցրեց եւ չապաշխարեց, եւ տեսնում ենք, որ չապաշխարողի վերջը այսպես ուրեմն բանա լինում։ Ես որ նոր էի գալիս եղբայրակցություն, շատ դեպքեր պատահեց եղբայրության մեջ, բան համլետ եղբայրը տենց հաճախ կրկնում էր մի հետաքրքիր բան, որ իրա հետ ես չէի համաձայնվում, մինչև մի քիչ կարկս եկավ գլուխս, նոր սկսեցի համաձայնվել, ինքը ասում էր քրիստոնյաներին հիմիկվա պտի բան անենք, համոզենք, որ մեղք են գործել, ես ու ասում էի, հա, բա պտի համոզենք, մտքում ես էլ իհարկե, բա մարդում պտի չհամոզես, որ մեղքա գործել, որ իմանա մեղքա գործել, բայց հետո, երբ որ մի քիչ ավելի հոգևոր կյանքիս մեջ տենց ավելի շատ առաջացա, հասկացա, որ այո, քրիստոնյային պետք չի համոզես ու ապացուցես, ոնց որ ես ակարին ապացուցեցին, քրիստոնյան մեղ գործելուց ինքը պտի առաջինը գնա խոստովանի, այսինքն ես ա քրիստոնեական դիրք, Աստված այսպեսի զղջացող սիրտ ա ուզում, ոչ թե բռնես, ապացուցես, վկաներ բերես, եւ այլն, նոր հետո խոստովանես, սա քրիստոնեություն չի, սա ցանկացած մարդուն էլ ոչ բռնեն, ապացուցեն, խոստովանի, որպեսի գլուխ ազատի, բայց ապաշխարությունը ներսի բան է, եւ սրտի բան է, եւ կյանքի փոփոխության բան է։ Երկրորդ դեպքը, որ ուզում եմ կարդալ, սիրելի քույրեր եւ եղբայրներ, Սավուղի դեպքն է, երբ որ Տեր Աստվածը հրամայել էր, որ Ամաղեկին կոտորի եւ նրա անասունները եւ ամբողջ ժողովրդին, որովհետեւ այսպես Աստծո ամենամեծ մարգարեներից մեկը Սամուելը իրեն ասել էր տիրոջ կամքը, տեսնում ենք, որ Սավուղը տիրոջ կամքը ասած թերի կատարեց, եւ Սամուելը եկավ եւ հանդիմանեց Սավուղին, տեսեք Սավուղը ինչ ասում Սամուելին, երբ որ Սամուելը գալիս է, ահա ես տիրոջ ձայնին հնազանդություն արի, եւ Տերը զիս, որ ճամփան որ գրկեց, այն ճամփայով գնացի, եւ Ամաղեկի թագավոր ագաղը բերեցի, եւ Ամաղեկի պես Ամաղեկը նզովացի պես բնաջինջ արեցի, Սավուղը հայտարարություն անում տիրոջ մարգարեին, որ ես Աստծո կամքը կատարել եմ ամբողջությամբ, սակայն սուտ է խոսում, եւ ասում է, սակայն
Եվ սա խոստովանում է այն ժամանակ, երբ որ Սամուելը իրան ասում է, որ Տերը ինձ հետ խոսել է եւ ասել է, որ Սավուղը ուրեմն հնազանդություն չի արել։ Ինքը ասում է, որ Աստված ինձ հետ խոսել է եւ ասել է, որ դու չես հնազանդվել։ Ինքը ասում է, ոչ, ես հնազանդվել եմ, մենակ ժողովրդի ձենը լս, ժողովրդին վախենալով, շատ ոչխարներ կար, շատ անջարներ կար, ասում է, ասեցի, թող լավագույնները վերցնեն իրանց։ Եվ այսպես իր մեղքը կցում է ժողովրդի վրա։ Եվ այստեղ մի հետաքրքիր բան կա, որ հին ուղտի մեջ մի հետաքրքիր այսպես հայտնություն է տալիս Սամուելը Սավուղին և մեզ բոլորիս։ Ասում է, այդ բոլոր ոչխարներն ու արջարները Սավուղ ասում է, պետք է զոհանենք տիրոջը, և Սամուելը ասում է, միթե տիրոջ առջև ողջակերձներն ու զոհելը տիրոջը ձայնին հնազանդություն անելու չափ հաճո են։ Ահա հնազանդությունը զոհից և խոսք լսելը խոյելու ճարպից ավելի լավ է, քանզի ապստամբությունը կախարդության մեղքի պես է և կամակորությունը կրապաշտության պես է, որովհետև դու տիրոջը խոսքը մերժեցիր, նա էլ քեզ մերժեց, որպեսզի թագավոր չլինես։ Ավելի լավ է, ասում է, տիրոջ ձայնը լսել, հնազանդվել Աստծուն, քան ստեղ կան զոհեր մատուցել, այս բոլոր ծիսական բաները պահել, բայց Աստծուց հեռու լինել և Աստծուց ձայնը չլսել։ Եվ ասում է, կամակորությունը կրապաշտության պես է։ Ինչու կամակորություն, որտեղ դրանից առաջ է Սավուղը Աստծո ձայնը չէր լսել, այն ժամանակ էր, որ զոհ պիտի մատուցեին, Սամուելը պիտի գար մատուցեր, ինքը ժամանակից շուտ մատուցեց, երբ որ Սամուելը եկավ, Սամուելին ասեց, դե տեսա, որ ժողովրդը ծրվում են, ամաղեկացիները գալիս են, բան այսպես, և զոհ մատուցեցի։ Սավուղը անընդհատ իր մեղքը խոստովանում էր, բայց ուրիշների վրա էր գցում իր մեղքը, այն ժամանակ բաները պիտի գային, խոշտացիները գային, ժողովրդը ծրվում էր, ստիպված, ասում է, ես ինքս ստիպելով զոհ արեցի, և այլն, այս երկրորդ դեպքում էլ ոչ մեկ իրան չէր ստիպում, բայց ինքը տեսնում են, որ կամակոր սիրտ ուներ Աստծուն անհնազանդ, և Սամուելը խիստ հանդիմանում է նրան և ասում է, Տերը քեզ մերժեց։ Եվ Սամուել դարձավ, որ Սավուղի մոտից գնա, բայց նա նրա վերարկուից ծայրը բռնեց, որ պատրեցավ։ Այն ժամանակ Սամուելը ասեց, Տերը այսօր քո վրայիցդ Իսրայելի թագավորությունը պատրեց ու նրան քեզանից ավելի լավ եղող քո ընկերին տվեց։ Իսրայելի ապավենը սուտ չի խոսում և չի զղջում, քանզի նա մարդ չէ, որ զղջա։ Եվ Սավուղը ասեց, մեղք գործեցի, աղաչում եմ, հիմա իմ ժողովրդի ստերերով առջև և Իսրայելի առջև ինձ պատվի և ինձի հետ դարձի, որպեսզի քո Տեր Աստծուց երկրպագություն անեմ։ Եվ Սամուել Սավուղի ետևից դարձավ և Սավուղը տիրոջը երկրպագություն արավ։ Տեսնում ենք, որ Սավուղը զղջաց, նույնիսկ աղաչեց մարգարեին, բայց իր նպատակը ես էր, նայեք ինչ ասում, մեղ գործեցի, աղաչում եմ, հիմա իմ ժողովրդի ծերերի առջև և Իսրայելի առջև ինձ պատվի։ Սավուղի դարդ ու ցավը սա էր, որ մարգարեն իրան պատվի, որ ժողովրդը չի իմանա, որ Աստված իրան մերժել է։ Այսինքն ինքը չէր մտածում, ինքը գիտեր հաստատ, որ Աստված իրան մերժել է, փոխանակ ապաշխարեր Աստծուն առջև լացով, ողբով և իր սիրտը փոխեր, ինքը մի բան ունի, որպես թագավոր ասում է, ժողովրդի ինձ չի հեռանա, իր դարդ ու ցավը ժողովուրդն էր, ընդեղել, ժողովրդին նայելով մեղ գործեց, զոհը շուտ կատարեց, ստեղ ժողովրդի ցանկությանը նայելով բան արեց, այսինքն ինքը տեսնում ենք, որ էլի մեղայա գալիս, տեսեք, մեղայա գալի, ասում է, մեղք են գործել, բայց չի ապաշխարում, որովհետև իր ինքը չէր ուզում Աստծուն հաճեցնել, ինքը ուզում էր այդ ժողովրդի վրա լավ թագավոր է, ժողովրդի իրան չգնար, ասում արի ինձ պատվի, թող ժողովրդը տեսնի, և այլն, այսինքն առաջի տեղը Աստվածը չի, առաջի տեղը այդ ժողովուրդն է, իր թագավորությունն է, իր ուզածն է, և այլն, և ինքը ամբողջ կյանքում այսպես վարվեց Սավուղը, միշտ իր ուզածն էր անում, այստեղ մարդասիրություն ցույց տալով այս ամաղեկի թագավորին չսպանեց, կարծես թե լավ մարդ էր, մարդասիրություն ցուցաբերեց, չուզեցավ մարդուն սպանի, ինչ լավ բան է, բայց տեսնում ենք, այդ նույն, այսպես ասած, մարդասեր թագավորը քանի հատ քահանա է սպանում, ինչաթե իր ուզած, ասենք, բանը չեն անում, տեսնում ենք, որ այս մարդասիրություններն էլ կեղծ բաներ կարող լինեն, թե մարդը ուզում է ինքն իրան արդարացնի և չի ապաշխարում, և այսպես իր կյանքը վերջում էլ գիտեք, գնաց կախարդի մոտ, և այս Սամուելի մարգարեությունը կատարվեց, այս կամակորությունը կախարդության պես էր, ինքը գնաց և կախարդի մոտ ուզեցավ իր բանը իմանա, ապագան իմանա,
պատերազմի ճակատագիրը իմանա եւ չուզեցավ երբեք Աստծուն դիմի եւ Աստծուց ուրեմն ներում եւ բան ողորմություն խնդրի։ Հա, տեսնում ենք, տեսանք այնտեղ, որ մարդը խոստովանեց իր մեղքը բայց չապաշխարեց, այստեղ տեսնում ենք, որ մարդը մեղա եկավ եւ չապաշխարեց, որովհետեւ իր կյանքը չփոխվեց։ Եվ երրորդ դեպքը, որ ուզում եմ դրա մասին խոսանք, սա Հուդայի դեպքն է։ Շատ լավ գիտենք այս դեպքը, բայց կարծենք, թե Հուդան ինչ է ասում։ Այն ժամանակ Հուդան, որ նրան մատնեց, տեսնելով, որ դատապարտեցավ, զղջաց։ Տեսեք, գրած է, զղջաց։ Եվ 30 արծաթը ետ դարձեց քահանապետերին և ծերին և ասեց, մեղա, անմեղ արյուն մատնեցի, նրանք էլ ասեցին, մեզ ինչ դու նայի։ Վերջը, գիտեք, որ գնում, այդ դրամկցումա գնում և խեղթումա ինքը իրա։ Զղջաց, մեղա եկավ, բայց չապաշխարեց Հուդան։ Որտեղից գիտենք, էլի իրա այդ մեղա գալու ձևից, ասում անմեղ արյուն մատնեցի։ Այսինքն ինքը, չեմ ուզում իհարկե հոգեբանական սկզբաներ ասեմ, բայց պարզ երևում է, ինքը իրան մեզ մի հատ բան մարդու տեղ է դրել, որ ոնց կարող է իմ նման մարդը անմեղ արյուն մատնել։ Եվ այսպես ինքը այդ իր հպարտությունը, իր բանը Հուդայի, որ ինքը մեզ մի հատ մեկնա, որ ամեն ինչ ճիշտ ու գիտի և այլն, ինքը պաստորեն մեղա եկավ, որ ինքը սխալվել է, մեղա եկավ, որ ինքը ընդամենը անմեղ արյուն ամատնել, ինքը չապաշխարեց, որ ինքը կեղտոտի մեկն է, ինքը գող է, ինքը սրիկայա, ինքը սաղորը մտածում էր Հիսուսին ոնց մատնի, ինքը սրա համար չապաշխարեց, ինքը մտածեց, որ ինչ-որ մի դեպք է կատարեց, էլի, ոնց որ լսել եք քարոզների ժամանակ, որ ասում են քարոզիչները այստեղից ասում են մեղա գալուց մի ասեք, վայ գողություն արեցի, ասեք, որ գող է, սա շատ-շատ կարևոր է, մի ասեք, վայ սուտ խոսացի, ասեք, որ սուտ խոսանը, որտեղ երբ որ մենք ասում ենք զղջում ենք մեր գողության համար, զղջում ենք մեր սուտ խոսալու համար, զղջում ենք մեր ցավում ենք, մենք այսպես կարծես ասում ենք ցավում եմ, որ իմ նման ցես լավ տղեն սուտ խոսած, էլի, մենք այսպես ենք զղջում, չենք ապաշխարում, չենք մեջ ասում, որ այո, ես սուտ խոսան եմ եւ սուտ եմ խոսալու ինքան, մինչեւ չապաշխարեմ եւ իմ կյանքը չփոխեմ։ Տեսեք, մեղա եկավ, զղջաց, բայց չապաշխարեց, ընդեղ էլ մարդը խոստովանեց, չապաշխարեց, ես մեկն էլ խոստովանեց, մեղա եկավ, զղջաց, ցավայաց, դարբուցավ արեց, պուկին բռնել էր մարգարեին, այսինքն բան էր արում, բայց էլի չապաշխարեց։ Այսինքն, եթե մենք կամ մեր դիմացինը կարող է մեղա գա, կարող է խոստովանի, կարող է այսպես նույնիսկ ողբա, ցավ քաշի, բայց չապաշխարի, ապաշխարությունը կյանքի փոփոխությունն է։ Եվ մենք ինքներս մեզ, որպես ուզում ենք իմանանք, արդյոք ապաշխարել ենք, թե չէ, մենք պետք է նայենք, մեր կյանքը փոխվել է, թե չէ։ Եթե ես առաջ սուտ էի խոսում, ցավում եմ դրա համար, բայց էլի սուտ եմ խոսում, ուրեմն ես չեմ ապաշխարել։ Եթե ես գողություն եի անում, շատ եմ ցավում, բայց էլի գողություն եմ անում, ուրեմն ես չեմ ապաշխարել։ Եվ այսպես, ինչպես Ադամը եւ Եվան, շատ հաճախ մենք մեր մեղքը կցում ենք սալուգի նման մարդկանց վրա, Ադամի Եվայի նման Աստծո վրա, ինչ ասես, մենք անում ենք, ուզենալով ասել, որ մենք լավ մարդիկ ենք, մենք մաքուր մարդիկ ենք, սուրբ մարդիկ ենք, բայց հանգամանքները, իմ կեսուրը, իմ հարսը, իմ զոնքաճը, իմ հարևանը մենք արեցին, որ ես մեղ գործեցի։ Եվ այսպես մենք չենք ուզում, ուրեմն, խոստովանենք, անկեղծ ինքներս մեզ արջեր խոստովանենք, որ մենք մեղավոր մարդիկ ենք, որ մենք ապաշխարության կարիք ունենք, որ մենք մաքրվելու կարիք ունենք։ Եվ կարծես Հիսուսը իզուր այդ արգինը թափել։ Մենք սաղը սուրբ ենք, ուղղակի մեր շրջապատը, մեր կեսուրը, մեր չգիտեմ քուրս, եղբայրս կամ եսիմով խանգարում է ինձ այդ սրբության կյանքը ապրելու։ Եվ այսպես այս բանը ցավոք սրտի մեր շատերիս մեջ կա։ Եվ մենք Աստծուն մեղադրում ենք, Ադամի նման ասում ենք, եթե դու այս իրավիճակը չստեղծեիր իմ կողքը, եթե իմ կեսուրը սենց վատ մարդ չլներ, եթե իմ հարևանը սենց չլներ, ես այսպես չէի լինի։ Եվ Աստծուն ասում ենք, որ մենք մի սրբության ճանապարհ ենք ընտրել, բայց դու խանգարում ես մեզի մեր սրբությանը հասնելու, որտեղ այդ բոլոր հանգամանքները, բոլոր բաները Աստծո կողմից թույլատրված են, եւ մեր շուրջը առանց Աստծո գիտության ուրեմն ոչ մի բան չի լինում։ Աստված է թույլ տվել, որ իմ զոնքաճը սենց լինի, Աստված է թույլ տվել, որ իմ փեսան սենց լինի, Աստված է թույլ տվել, որ իմ հարևանը սենց լինի, չէ՞։ Աստված, որ ուզեներ մի վարկյանում այդ հանգամանքները, Աստված է թույլ տվել, որ ես աղքատության մեջ լինեմ, Աստված է թույլ տվել այս բոլոր իրավիճակները, որ մենք
որ երկիրը պատերազմի մեջ լինի, մենք այստեղ մրցենք։ Աստված ամեն բան իմանալով թույլ է տվել, եւ մենք Աստծուն մեղադրում ենք, ասում ենք, ես սուրբ մի կյանք կապրեի, եթե դու այս իրավիճակները թույլ չտայիր, եւ Աստծուն մեղադրում ենք։ Եվ այս բանը, որ ես ասում եմ, մի հետաքրքիր, այսպես գիրք էի կարդում ես վերջերս, եւ այս մի ռուս եպիսկոպոս կար, շատ հայտնի ես վերջերս մահացավ արտասահմանում, ինքը իր խոստովանողներին այս նույն խոսքերը, որ ես ձեզ ասացի, ինքը իր խոստովանողներին ասել, եւ ասել է, ասում է, երբ որ գալիս են եւ բողոքում են, ասում են, ռուսական հեղափոխությունն է մեղավոր, ես ա մեղավոր, ենա մեղավոր, ասում ես իրանց ասում եմ, գիտես, Ավետարանում գրած է, ում դեմ որ բան ունես, գնա, ուրեմն իրանների մինչեւ բան անես, հաշտվի իր այդների մինչեւ դաս պատարակի։ Ահա, ասում ես, դու ասում ես, որ Աստված ա մեղավոր, ուրեմն դու Աստուների, որ ինքը խանգարում է խոսերկության ճանապարհի վրա կանն է, Աստված էլ քեզ կների, ասում են, նեղանում են, ասում են, ես ինչ ես ասում, այ այս դուրքան, ասես բան ո՞նց կլինի, ասում, հա, բայց դու հետ եք ասում, դուք հետ եք ասում իրականության մեջ, ասում, անկեղծ եղեք մինչև վերջ և ներեք Աստծուն։ Մենք էլ եկեք անկեղծ լինենք մինչև վերջ, եթե մտածում ենք, որ Աստված է մեզ խանգարում, որպեսզի սուրբ լինենք, Աստծուն ներենք, Աստված էլ բարքի մեզ կների։ Բայց եթե մենք այսպես չենք մտածում, հապա մտածում ենք, որ Աստված ամեն իրավիճակ տալիս է, որպեսզի մենք ապաշխարենք և մենք մաքրվենք և ամեն խանգարող հանգամանք մեզ միայն կարող է ուրեմն օգտակար լինի, այդ ժամանակ մենք եկեք մենք խոստովանենք, որ չարությունը մեր սրտի մեջ է, մեղքը մեր սրտի մեջ է, և ոչ մի հանգամանք, ոչ մի իրավիճակ չեն կարող խանգարել։ Ուղղակի այդ իրավիճակները և հանգամանքները այդ մարդկանց միջոցով Աստված ցույց է տալի, որ մեր մեջ այդ բաները կա։ Չէ՞, որտեղ եթե այդ բաները չլներ, մենք չենք տենցել, չենք իմանա, որ մենք գող ենք, սրիկա ենք, մատնի չենք, հանցագործենք և այլն։ Այդ բաները լինում է, մենք երևում է, որ մենք ես ենք, ոչ թե այդ բաների պատճառով եմ ես, ուրեմն սրիկա, սուտասան կա և այլն։ Այսինքն այդ հանգամանքները Աստծո ողորմություններն են, այդ մարդիկ, որոնք մեզ ցույց են տալի մեր իսկական դեմքը, Աստծո ողորմություններն են, որ մենք տենանք մենք ով ենք ու ապաշխարենք։ Երբ որ մենք փոխվենք, երբ որ մենք ապաշխարենք, մեր կյանքերը փոխվի, Քրիստոսի գիտությունը օգտագործենք, որպեսզի մեր կյանքը Քրիստոսին նմանվի, այն ժամանակ բոլոր իրավիճակները Աստված շատ արագ կփոխի և մարդկանց մեջ շուրջն էլ կփոխի։ Այս անով ուզում եմ ավարտեմ, և ամեն մեկս ուզում եմ այսօր մեր սրտերը քննենք, տեսնելով արդյոք մենք ապաշխարել ենք, արդյոք մենք ճանապարհի կեսին չենք հասել ապաշխարության, զղջում ենք, խոստովանում ենք, մեղա ենք գալիս, բայց մեր կյանքերը չի փոխվում, եթե չի փոխվում, սա ապաշխարություն չի, սա ընդամենը այսպես մի կիսատ ճանապարհ է, բայց Աստված ուզում է, որ մենք անկեղծ սրտով մեղագանք, զղջանք, խոստովանենք, ցավենք մեր մեղքերը, բայց մեր կյանքը փոխվի, որպեսզի մեզ նայելով Հիսուսին տեսնեն, որպեսզի մեր միջոցով Աստված իր ավետարանի լույսը կարողանա մեր շրջապատի մեջ տարածի։ Թող Աստված բոլորիս ողորմի, ճշմարիտ ապաշխարության հոգի տա, ամեն մեկս մեր մեղքերի համար Աստծուն մեղագանք և փոխենք մեր կյանքը, քայլենք իր ավետարանով, փառք իր սուրբ և պատվական անվանը, ամեն։